նշում են, որ Հայաստանի Հանրապետությունում քաղ բանտարկյալներ չկան, որևէ մեկը քաղաքական հայացքների համար չի դատապարտվել իրենց իշխանության օրոք։ Ավելին, դրա մեջ իրենք երբ որ ընդդիմություն էին ախտինում, բուրն էսպես մեղադրում էին Սեր Սարգսյանին, որ բոլորին քաղաքական հայացքների համար բանտարկում է եւ այլն։ Ինչ կասեք այս մասին, իսկապես այսօր քաղաքական հետապնդումներ չկան։ Դե կարծում եմ մեր հասարակությունը այս 6 տարիների ընթացքում սովորել է ինչքան բարձր եւ ինչքան անդադար են իրենք գրկնում եւ գոռում, իրենց պատրտում այն թեմայի վերաբերյալ, որ Հայաստանում քաղ բանտարկյալներ չկան, որ Հայաստանի Հանրապետություն ժողովրդավարության բաստիոնից մի բան էլ այն կողմը, այնքան խոսում են նրա մասին, որ ուղիղ հակառակն է, որտեղ 18 թվականին ինչ էին ասում, ասում են Ժորժը կարմիր գծերը սխալա չի լինելու, հիմա ինչ են անում, ավելացնում են, ասում էին հայերի հարգելի հայրենակիցներ, Արցախը Հայաստանն է եւ վերջ, մենք եկել ենք Արցախը պահելու, ինչ արեցին Արցախը, բարեհաջող տվեցին Թուրքին եւ Ադրբեջանցին, հիմա մի հատ են մնաց, են գալի ասում են, բայց այդ 120 000 մարդը, որ փրկվեց, մենք տենց չենք պայմանավորվել թուրքերը, դուք պետք է մնայիք այնտեղ, կեսըդ նահատակվի, կենյուսներն էլ մի քանի 100 000 գերիպտի են գրեն, տենց էինք մենք պլանավորել Նիկոլի եւ Ալիևյան այդ իրա ռեժիմի հետ։ Նարեկ Մալյանը քաղաքական բանտարկյալ է, այն տասնյակ քաղաքական բանտարկյալներից մեկը, ով անարդ հարացի օրեն կրեց իր պատիժը, ինքը կոնկրետ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում եւ գիտեք ընդ որում այդ քաղաքական բանտարկության աբսուրդ անգամ այնտեղ է հասնում, որ Նիկոլական, Նիկոլա Հպատակ այդ իրավապահ համակարգը էլ դատը վճիռել չի ուզում դրա համար։ Նարեկ Մալյանը մի տարի բանտում է առանց օրինական ուժի մեջ մտած դատական ակտի, դուք պատկերացնու՞մ եք, եթե մի 2-3 տարի առաջ գոնե թե այն իր ասած վնգստացող դատավորներին հանձնարարում էր շատ արագ տալ դատավճիռը, հիմա ասում մեզ հետաքրքիր չի, մենք պետք է մեր ուժի ցուցադրումը անենք այն աստիճան, որ ավելի ահասարսուր կլինի Հայաստանի քաղաքացիների համար, հասնելու մեկ նպատակի, որպիսի կամ վախենան, կամ մեզնից գոր չունենան, կամ երկուսը միասին։ Եթե դրա այդ ճանապարհներից որևէ մեկը չի ընտրում Հայաստանի քաղաքացին, այ հայտնվում է այստեղ այս սխեման բացահայտված, այ իրենք էլ չեն թաքցնում, ասեմ ձեզ, շատ հիանալի կերպով տարածում են այն իրենց հեղինակազրկված ԱԱՑ-ի քնչական կոմիտեի հաղորդագրությունները, նկարած կինոները, ու ասում են, հա, մերն է, մենք ենք հանձնարարել, մենք ենք ասել, իրենք էլ արել են։ Իմացեք, որ ձեր, եթե դուք հանուն ճշմարտության եք պայքարում, եթե դուք պայքարում եք այս իշխանազավթներին հերացնելու համար, եթե դուք պայքարում եք հայրենիք ունենալու համար, պետություն ունենալու համար, եւ հասկացել եք, որ այդ ճանապարհին խոչընդոտը Նիկոլն է, այ Նիկոլի դեմ պայքարը ձեզ համար կունենա այսպիսի իրավիճակ, առանց հասկանալու թե ինչի համար դուք տարիներով կմնաք բանտախցում, տարիներով կհալածվեք, կխոշտանգվեք միայն ազատ խոսքը լրացնելու համար։ Կոնկրետ Մալյանին ինչի համար էին պատժում, անունը դնելով ատելության, խոսք, անհանդուրժողականություն եւ այդ հեքիաթները, որ գրում է քնչականը կամ որևէ այլ իրավապահ մարմին, ես մեկնաբանելու ցանկություն չունեմ, որտեվ այդ նույն իրավապահ մարմինները օրինակ ասում են, որ իմ մեքենան մեքենայի տակ են գցել, ոչ թե ոչ ընգնողը կամ մեքենայի տակ, ոչ իրավական հետևանքը, ոչ փաստական, դա էտա ուզեցել այդ պահին Նիկոլը գորիկն էլ էտա գրել քնչականի Facebook-յան կայքում նստած fake-ի տրամաբանության մեջ, աշխատավարձ ստացող fake-ի տրամաբանության մեջ։ Դա մեկնաբանելու տրամաբանություն ընդհանրապես չեմ տեսնում, բայց Նարեկ Մալյանը պատժվում էր նրա համար, նորից եմ կրկնում, որ պայքարում էր Նիկոլի դեմ, այսինքն 2023 թվականի սեպտեմբերին, երբ որ Նիկոլը իր վերջին Արցախը հանձնելու վերջին փուլեր մտել, այսինքն կատարելու Ալիևի եւ Էրդողանի առաջ ծնկած իր պայմանավորվածությունը, այդ ժամանակ Նարեկ Մալյանը այն հազարավոր քաղաքացիներից մեկն էր, ով դուրս էր եկել ճշմարտությունն ասելու եւ կանգնեցնելու Արցախում էթնիկ զտումն ու ցեղասպանությունը, դա Նիկոլի համար անթույլատրելի արարք է, որի համար պիտի պատժվես այն ամենածանր ձևով, կրելով հալածանքներ, կրելով անարդարություն քո վրա եւ զգալով եւ քեզ ասելով, որ այո, սա անարդար է, բայց դու իմացի թե ինչի համար ես պատժվում։ Հիմա ասել, որ մենք էստեղ ենք, որտեղ արդարությունը վերականգնվել է, իհարկե ոչ, մենք էստեղ ենք եւ իրենք այսօր Նարեկ Մալյանին բաց են թողում նրա համար, որ այդ ապօրինությունների այն բոլոր փուլերը, որ հնարավոր որ իրենք այս գործով անցել են, այլ բաներ կմտածեն բոլորիս հետ կապված, այդ բռնաճնշումները այսօրով չեն ավարտվելու, ու մենք այսօր Նարեկին ազատ արձակելով Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից, ամենևին դա ինչ-որ արդարադատության վերականգնման գործընթաց չէ, այս փուլում, այո, այս տրամաբանության մեջ բռնաճնշումների ինչ-որ մի պահի ավարտ է։ Շնորհակալ